Ընթացքը շատ նորմալ, ընթացելա, շատ լավ, բոլորը մի համուր եկել են ընտրության, ոչ մի ավելնորդ միջադեպ չի եղել։ Մեզ կասեց, որ միջոցներից այսօր այստեղ նկարահանում են հասկացրել, որ միջոցներից, որովհետև այնտեղ նստած տղան ներկայացավ որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության օպերատոր։ Այո, Բարգավաճ Հայաստան կուսակցության օպերատոր մենք ունենք, այսինքն կենտրոն հեռուստաընկերությունից է ինքը։ Չէ, կենտրոն հեռուստաընկերության օպերատորն է ինքը, եւ ունենք ֆոտոթղթակից, որը նորը ասենք ներկայացնում է իրը։ Մի բան է ֆիքս այն, որպես ընտրական համասում աշխատելու իր կուսակցության օպերատորն ունի թե ոչ։ Այո, ունի։ Այսինքն,
Կենտրոն հեռուստաընկերությունն է։ Եվ Էլին, ես մեկ էլ մեկ դուրը եմ հավուցել։ Չէ՞։ Չէ՞, մեկ դուրը։ Մեկ դուրը եմ նա։ Այսինքն ամբողջությամբ մեստեղ։ Առավոտ շուտվանից ժամը 7:00-ից մինչև հիմա իրանք ներել են։ Առավոտ երկուսը միշտ նկարվելու, ասենք վախի տակ է, որ կավան նկարվում են։ Իսկ իրենք վստահված անձի թե լրագրող։ Չէ, իրանք լրագրող, վստահված անձեն ունենք մոտ առավոտից տեղանքի։ Thank you.